Դե ինչ, բարև, հայեր, դուք գտնվում եք Վագ Games YouTube-յան ալիքում, մենք այսօր խաղում ենք One Block։ Այո, ժողովուրդ ջան, ասեցի ինչ անենք, ինչ անենք, One Block նկարենք, թե չէ, ու որոշեցի նկարենք։ Ուրեմն, հիմա մենք անում ենք One Block։ Ճիշտ է, էսի չի հաջորդելու մեր վիժիվան։ Էհ, ախպեր ջան։ Ինչ էի ասում, էսի չի հաջորդելու մեր վիժիվանյային ու եկեք քանդենք արդեն երրորդ բլոկը, չորրորդ բլոկը։ Հիմա ասես մի քիչ, օպպա, չգիտեմ ինչ արավ, բայց լավ արավ, ախպեր ջան։ Ուրեմն մի քիչ մեծացնենք մեր տարածքը։ Ախպեր ջան, այս սենց։ Մի վեր, արա, ու շարունակենք քանդելը։ Ժողովուրդ ջան, ով, սունդուկ, ախպեր ջան, էս ինչ սունդուկ, բան, գիրք ասում, սունդուկ։ Չգիտեմ ինչ էր, բայց հաց, հացը լավ բան ա, բայց էդի մեզ հիմնականում պետք չի գալու, որովհետև մենք այստեղ այդքանը չենք վազելու կամ գնալ գալու, ախպեր ջան, ուրեմն։ Ով ռուսերենից եմ ասում, անգլերենից, լավ ա, կարա սրանք թարգմանի, կարդա, քանի որ ես անգլերենից այդքան էլ լավ չեմ, ավելի շուտ ռուսերեն, քան անգլերեն, ախպեր ջան։ Էս ինչ է լավ արա։ Էսի սենց սիրուն դնենք, սենց մեծացնենք մեր տարածքը, հետո կովեր կգան ու կենդանիներ կգան, ամեն ինչը կստացվի, ախպեր ջան, եկեք էս երկու հատ այսպես ճտտացնենք ստեղ, ըհը։ Ու քանդենք երկրորդ դուբը։ Ժողովուրդ ջան, քանդեցի երկրորդ դուբու գլինա ու մեզ արդեն տվեց կով։ Կովը էդի շատ լավ բան ա, եկեք էսի մի հատ սարքենք սիրունի մեր սրանի, եկեք մի հատ վերստակ ճտտացնենք վներքս ու սիրուն այսա այստեղ միտեղ լխկենք։ Всё։ Ուրեմն, ախպեր ջան, հիմա ոնց ենք կարող էս կովի կյանքը պահպանենք։ Այսենց, կովիկ, չես ընկնում, մնում ես այդտեղ։ Լսեցի՞ր։ Ապրես դու։ Քանդենք էս տերևը, տերևը չգիտեմ ինչի էր տալի։ Յանի մեկա պետք չէ մեզ, ախպեր ջան։ Էս տարածքը պետք ա շուտ-շուտ մեծացնենք, որ մեր կովիկը չընկնի, ախպեր ջան, էս էլ մի հատ ստեղ դնենք, էս հետևն էլ մի հատ մեծացնենք։ Երևի էս սերիայում արդեն եկա բան կհասցնենք անենք, էս էլ դնենք ստե։ Քումա լռվի տեղ, կովիկ ջան, եկեք մի հատ լապատկա սարքենք առաջինի համար։ Հոп, չընկնես, չընկնես, ընկնողը կովը, չընկնես, իա, արա չընկնես, իա, 1015 չընկնես, հո դեբիլ չես դու, էհը, костная мука, ягодներ ու ծաղիկ, ծաղիկ ինչ ենք անի ստե, հա, ուզում էի ասել ինչ ենք անի, չընկնես էլ ախպերական, ուզում էի ասել ինչ ենք անի, բայց հիշեցի, որ մենք ստե կարանք բան անենք, էդի, դուք ասեք խոսքի, դրա անունը մոռացել եմ, մի րոպե, մեղուների փեթակ սարքենք, ախպեր ջան, ու դնենք։ Վատ միտք ա։ Չէ, իհարկե։ Էս է դնենք ստեղ, չընկնես, այ մարդ, չընկնես, ինչ, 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 չընկնես։ Արդեն էսի չգիտեմ որորդ բլոկ, արա մինգի, չընկնես, դեբիլ։ Այս խի ես ունեմ լապատկա ու լապատկով չեմ քանդում։ Եկեք իրան չխանգարենք, որ ինքը вообще չընկնի, որովհետև ինքը մեզ ասել է, որ շատ-շատ ա պետք գալու, մի հատ եկեք տապուր սարքենք մեզ համար։ Էս է տապուր, ախպեր ջան, եկեք էս է սենց սիրունի մեջ քանդենք։ Հիմա փետ քիչ ա տալու, ոնց հասկացա, փետը կարող ա հաջորդ ուռվեններում տա։ Ու չգիտեմ, խի մեր մոտ չի գրում են, քանի բլոկ է քանդե, էդի մի քիչ չի դզում, բայց, в общем։ Խոզ տվեց, էս խոզին է պետք ա նենց անենք, որ ինքը էլի չընկնի ու դեբիլ չես, էս կողմ արի։ Էս կողմ արի։ Արա այն կողմ, խոզուկ։ Էհը։ Արի այս սենց անենք, ախպեր ջան։ Ու չգիտեմ, բանը միացնեմ, այդ դրա անունը չեմ հիշում։ В общем, այդ սախրային տիմետա միացնեմ, որ ընկնելուց մեր վեշերը չկորի, օրինակ, խոսքի ընկնենք, մեր մոտ լինի մի հատ հող, այդ մի հատ հողը պահպանվի։ Չգիտեմ, մեր վիժիվանյայում մենք տենց ենք խաղում, ախպեր ջան։ Է, ախպեր ջան, էն մեծացրինք տարածքը, հուսանք էս մեր կենդանիները իրանց անասունի տեղ չեն դնի ու չեն ընկնի, ապրես, դու չընկար, դե всё-таки կենդանիներն իրանք անասուն են, աղբեր ջան, էդ իրանց չեմ վիրավորում, էդ իրանց տենց են ասում, չգիտեմ, խի, լավ։ Սենց քանդենք, աղբեր ջան, խոզուկ ենք, ո մի խանգարի, խոզուկ չընկնես, չխանգարես, նայ, հա մենք ենք ուզում նենց այն, որ իրար չխանգարենք, են կողմ գնայս, ու հա իրանք են նենց անում, որ մեզ չխանգարեն, այսինքն նենց մենք իրար հետ պասերով ենք կենդանիների հետ։ Ինչ ասիք, ապրեք դուք։ Էս է սիրուն մեջ քանդենք, չեմ հիշում, վայ թե one block դուրս չեկե մեր վիժվանյայի մեջ ու, պրինցիպի, լավ եք ստացվի, աղբեր։ Սիրունի մեջ քանդենք, ահա, 26 հատ բլոկ, եկեք էս է մի հատ շարենք։ Էս է սենց ու մեծացինք, արդեն մեր տերիտորիան շատ մեծ է ու որ բլոկն էր, չեմ հիշում, վայ թե էս էր։ Այո, էս էր։ Սիրուն քանդենք ու տենանք ինչ կտա մեզ ու կմիանամ։ Ժողովուրդ ջան, ասեցի ինչ կտա մեզ ու տվեց գրիբնոյկով, որը դեբիլի նման էսա կընկնի, բայց ոչինչ։ Լապատկից քանդվա։ Մի հատ էլ ենք սարքում լապատկա, աղբեր ջան, ուրա, ըհը, մի հատ էլ լապատկա մեր ձեռն ենք խփում ու մեզ շատ ծառա պետք, որ սրանց համար սարքենք կլետկա ու մեր հավը չի ընկել, շատ բարի։ Աղբեր ջան, էս է քանդենք։ Մենք ունենք արդեն մեր երկրորդ հավը, հենց մինա ունենանք, սրանց կբազմացնենք, բայց կլետկան ունենալուց հետո։ Ժողովուրդ ջան, նայեք մայրամուտը, ինչ սիրուն ա, մի հրաշք, մի հրաշք։ Արա շատ սիրուն ա, հա լուրջ բան ասում, շատ, շատ սիրուն ա, շատ։ Բայց արդեն մութը ընկնում ա, էդի էդքան է վտանգավոր չի ու մենք ունենք արդեն երկու խոզուկ, էդի մի հատ ֆիքսեք, ըհը, մեր հավը չեն ընկել, սաղ կենդանիները իրանց տեղում են։ Էնա վիզներ պաչեմ, ինչ է անում այ աղբեր։ Ժողովուրդ ջան, մենք ունենք արդեն մեր առաջին ոչխարը, համարյա գոմը պատրաստ ա, կարելի ասել, համարյա ամեն կենդանուց ունենք, եկեք սաղսս բան, փետ սարքենք, հետո կարող ա փետի պակաս ունենանք, բայց ոչինչ, մի հատ սրանց հիմա կլետկա սարքենք, աղբեր ջան, ըհը, արա պալկա ա պետք, եկեք սենց մի քանի հատ սարքենք, որն ա շատ, սաղ էլ ինը հատ ա, եկեք ամեն ինչի սարքենք, կարող ա սենց մի քիչ գունավոր լինի, բայց ոչինչ, կիմանանք, որ մեր կենդանիները ապահով են ու չեն ընկնի։ Ժողովուրդ ջան, էս երկուսը խելացի էին ու եկան մտան իրանց տեղը, ճիշտ այս դեբիլը դուրս եկավ։ Ուրեմն, մի հատ նայում ենք մեր մոտ ինչ կա, սրանք ինչ էին ուտում, խոզը գազար էր ուտում, կովը փշենից ա, որը էլի չունենք, երկու կովերն էլ, սիմինա вообще չունենք ու պետքա տանջվելով սրանց բերենք ստե մտցնենք։ Լավ, ժողովուրդ ջան, սրանք թողեք մնա ստեղ, հուսանք չեն ընկնի դեբիլավարի, ասում եմ խնձոր, սունդուկ տվեց, եկեք էս սեմինաներով էս հավին է բերենք, ներս գցենք։ Ա, ես մի հատ խելացի միտք ունեմ, եկեք սենց անենք, իրանք բրցանան վրեն ու կընկնեն մեջը, հուսանք, եկեք, արի, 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 արի շունիկ, արի։ Էհը, էդի դու աղբեր ջան, էսի մի հատ գցենք սենց, էհը, կովն էլ եկավ, կովն էլ էր խելացի, ոչ խելացի չէր հեչը։ Մի հատ էսի արագի մեջ քանդենք ու ստեղից փախնենք, որ սրանք դուրս չգան։ Դուրս եկողը կենդանի է։ Ուրեմն ոնց անենք, որ դուք գաք ստեղ, հələ, ըհը, ըհը, քու տեղն է, լավ, էս երկու հատն են, հա, հուսանք չեն ընկնի դեբիլավարի, ստեղ էլ ինչ կա։ Ա, կստացի, քանի որ մենք ունենք էս սաժինեց, եկեք հենց հիմա սարքենք մի տեղ սաժինեց, նու, տնկենք, որ ինքը աճի, որ հավ է ստացվի։ Էդ է սենց, աղբեր ջան։ Էս է սենց սիունի մեջ քանդենք ու տանք ինչ հետաքրքիր բան կտա։ Ժողովուրդ ջան, նայեք իմ ձեռքում ինչ կա ու սաղ կենդանիները ստեղ են, շատ լավ։ Իմ ձեռքում կա բան, այս սրանի, որից կարանք մենք ստանանք 9 հատ փշենիցա, որը այդքան էլ մեզ հենց էս պահին պետք չի, բայց որ պետք գա կսարքենք։ Էլի տվեց այդ բլոկից։ Ժողովուրդ ջան, էլի էս բանից տվեց, Գրիմնոյկովից, եկեք հենց հիմա էս բլոկը դնենք ստե, ասի բլոկը դնենք, բլոկը, իա։ Էհե, էս կովին մի հատ կանչենք, արի, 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 կովիկ ջան, արի, արի, էհե, ախպեր, դուք ընկաք թակարդը, հլը, արա որ դիով դուրս գանք, օ, ձու, կարող ա հավտ, չէ, արա որ դիով դուրս գամ, այստեղ, մեկ, երկու, երեք, մի անգամի դրինք, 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 արա, ըհը, Էս է սենց։ Էս էլ ենք սիրունի մեջ քանդում։ Ժողովուրդ ջան, նայեք, էս մի սունդուկը ոնց ռեսպ եղավ, եկեք նայենք, օպա, ջան, Ջիվանիկ եղա, ինքը ուզում ա մեզ ասի, ապեր ջան, հեսա մենք քեզ քար ենք տալու։ Շատ բարի, մենք կսպասենք քարին, ահա որ ձև։ Արդեն մեր լապատկեն ջարդվեց, ունենք 43 հատ հող։ Եկեք մի հատ էսի սիրունի մեջ շարունակենք, որ մեծ տերիտորիան ավելի մեծ լինի ու արդեն կենդանիները նենց սարքենք, ու կենդանիների համար կլիատկա սարքենք, որը մեջ իրանք կլեն առանձին, առանձին։ Այո, եղբայր ջան, հաջորդ սերիայում եւի տուն կսարքենք։ Ժողովուրդ ջան, մի հատ նայեք, ստե ինչ նկատեցի, էսի սովորական սունդուկ ա, էսի Coffee and Sprite, չգիտեմ ինչ զիբիլ։ Ու իրանք вообще ստակ չեն լինում, նայեք, խոսքի ստակ չեն լինում, էդ ինչից անունները տարբեր ա, թե ինչ որ նրա մեջ, չգիտեմ, ժողովուրդ ջան, գրեք ձեր կարծիքները, ինչից դա կարա լինի ու մենք եկեք ինչ անենք, եկեք այսօրվա սերիան սենց ավարտենք ու կհանդիպենք հաջորդ վիդեոյում։ Չենք մոռանում լայքերի մասին, հավաքում ենք 12 լայք, կհանդիպենք հաջորդ վիդեոյում։